եկել ենք շատ հավես մի տեղ, որ նշենք ծնունդ, ում ծնունդն է, քույրիկիս նշանացի ծնունդը, շատ հավես ժամանակ ենք անցկացնելու։ Բարև բոլորին, ինչպես առաջին կադրերից տեսակ, ես ծննդի էի հրավիրված, քույրիկիս նշանացի ծնունդներ։ Միասին հավաքվել ենք, շատ լավ ժամանակ անցկացրեցինք եւ ահա եւ ես վերջապես քանի ամիս, քանի տարի, ինչպես ասում են, իրականում գիտեմ բացակայությունը շատ երկարյակամով ճանճեր տեսնեք մեկու մեջ, մի զարմացեք, որտեղ սեփական տան նման իմ տուն եւ դրսից մեկու մեջ այդպես ճանճեր են մտնում տուն։ Շատ կարևոր ինֆորմացիա էր կարում կիսվեցի ձեզ հետ, շնորհակալություն որ լսեցիք, իսկ եթե լուրջ ուր է ես էլ չգիտեմ ես ուր է իրականում YouTube-ը բացաթողի վիճակում էր եւ այնքան խորթ է հիմա ինձ համար նստել էկրանին եւ խոսել, չգիտեմ, մի ամսից ավել կլինի, որ չեմ զբաղվում, բայց վերադառնում եմ ես։ Ուզում եմ փոխել կոնտենտը, ինձ արդեն հոգնեցնում է այդ գնումները, գիտեմ որ գրեք Ռուբինա ջան, չէ, լավ է, հետաքրքիր է, նկարիր, քեզ տան հետաքրքիր է, բայց երեխեք չեմ կարողանում այդ նույն անընդհատ ինձ էլ է հոգնեցնում, արդեն սպառվել եմ եւ չեմ կարծում որ շատ այդ հաճելի կլինի անդադ տեսնեք նույն բանը, սուրճ, չգիտեմ ինչ որ գնումներ, հա, կարծում փոփոխություն պետք է, ինչպես մարդիկ են, հա, մեր կյանքում ժամկետով, այնպես էլ իրադարձություններն են, հա, ժամկետով եւ ամեն բանի ժամկետ իմ կարծիքով լրանում է, դրա համար իմն էլ լրացել է եւ չեմ կարողանում էլ նկարել վիդեոներ։ Ցանկանում եմ փոփոխել մի քանի բան, չգիտեմ ինչքանով որ կստացվի, դեռ սովորական խոսակցությունն է, մի փոքր առօրյա դրան կլինի, մինչեւ մի հատ իմի բերեմ, տեսնեմ ինչ եմ ուզում։ Ինչ փոփոխություններ են կատարվել իմ կյանքում այսքան բացակայության ընթացքում։ Լարան գնում եմ մասնավոր մանկապարտեզ, շատ գոհ եմ, կարողանում եմ տեսախցիկներին հետևել, լսել, շատ գոհ եմ դասերակներից, տնօրինությունից, բոլորից, հա, այնպես որ այդ Լարան, արդեն Լարան խոսում է, Սոսկայից շատ վաղուց ենք կտրվել, դա իհարկե մանկապարտեզի շնորհքն էլ ավելի շատ, տագդիրից էլ արդեն կամաց, այդպես որ արդեն շատ բառեր է խոսում, նախադասություններ է ասում, որ տեսանյութերում ցույց տամ, դուք էլ կտեսնեք եւ իմ բացակայության համար մեկ պատճառներից, որ ես ունեի շատ լուրջ առողջական խնդիրներ, կապված էր ֆիզիկականի հետ, դրա համար ես չէի կարողանում ուղղակի այդպես տեսախցիկին Երևան։ Իհարկե կարծում եմ շատերը ոյնեն իմ փոխարեին, դա կօգտագործեին որպես safe PR եւ բնականաբար կասեի, որ տեսեք, ես շատ վատ վիճակում եմ, ես չեմ սիրում որ ինձ խղճում են, հա, տանել չեմ կարողանում։ Ես շատ խնդիրներ եմ ունեցել, շատ սարսափելի խնդիրներ, օրեր, որ ոչ մեկ ակնատես չի եղել, նույնն էլ այդ իմ առողջական խնդիրները որոշեցի, որ ուղղակի այսպես չսարքեմ, չգիտեմ, դիտման, հա, ինչ որ մի բան, ավելի ասացի անցնից մոտ ամեն բան եւ առողջ ներկանալի, հա, կերպով ներկանեմ ձեզ։ Հիմա այստեղ եմ Փարկասան բան անցել է, կապված էր նյարդերի հետ, այդպես։ Եվ կապված իմ աշխատանքների հետ, ցավոք սրտի ես դուրս եկա կլինիկայից, որտեղ որ ես աշխատում էի, քանի որ ես չէի կարողանում հասնել մի բան կա, վատ բնավորությունն եմ ես, որ չեմ կարողանում կենտրոնանալ մի քանի տեղ, կամ պետքա մի բան անեմ, կամ պետքա չանեմ, դրանից արդեն տուժում են իմ Instagram-ը, իմ YouTube-ը, որ ասեմ այդ աշխատանքի ինչ որ ասես 24 ժամվա աշխատանք է, դե հա, բնականաբար այդպես էր age-ը, դուք լավ գիտեք, որ age-ը կառավարվեց, ինչքան պատասխանատու է, բայց չէի կարողանում կամ սա պետք անել, կամ նա
բայց առիթ ունեցա ճանաչելու հրաշալի մարդկանց, կլինիկայում ես աշխատում էի շատ լավ մարդկանց հետ, ու դե բնականաբար մեր կապը կա, լինելու է դա լրիվ ուրիշ այլ կողմ է, եւ միայն լավը կարող եմ ասել, անձնակազմը, ամեն բան հրաշալի է, որ առիթ ունեցա ճանաչելու հրաշալի մարդկանց եւ ելի եմ կրկնում մեր կապը դեռ շարունակվելու է համագործակցություններ եւ այլն, ուղղակի այս ընթացքում երկկողմանի էր, ասեմ, համ իմ կողմից, համ իրենց կողմից, որ դադար էր պետք մեզ, ուզում ասեմ փոփոխություններ, որ եղել են, դրանք են, ուրիշ այլ փոփոխություններ չկան։ Նվեր եմ ստացել այսպեսի գեղեցիկ բաժակ, իմ հարևանուհին է պատրաստում, իր գեղեցիկ ինչ են ասում, մոռացա, մեկ վարկեն մատի շամանը ասեմ, հայրը ինչպես էինք ասում, տակդիր, որ տակդիր եմ ասում, պամպերսի հետ չեմ, էլի, մի քանի անգամ տակդիր էի ասում, Ռուբինա ջան, տակդիրը դա պամպերսն է, նո, ահա, չէ, էլի, Instagram-ի համար եմ ուզում մի քանի կոնտենտ մշակել, այդպես դեռ փնտրտուքների մեջ եմ, իրականում իմ անգլենի պարապմունքներն ինձանից ստանում են գրեթե իմ ամբողջ օրը եւ Լարայի խնամքը ես չեմ ուզում Լարան տուժի, հա դրա համար չեմ էլ կարող 10 մասի բաժանվել, իմ համար իմ առաջնային իմ երեխան է, ինչքան էլ որ ես բնականաբար ցանկանում եմ կապը ձեզ հետ պահել գումար աշխատել, բայց ես մայրիկ եմ եւ ես չեմ կարող Լարան ուղղակի այդպես բացաթողի վիճակում թողնել, այդպես մեծանա, որտեղ մա շատ կարևոր տարիքն է Լարայի, բոլոր տարիքները կարևոր երեխայի համար, բայց ընթացքը շատ կարևոր է Լարայի համար, դրա համար ավելի լավ է հիմա ամբողջ ուշադրություն լինի Լարայի հետ։ Հետո կտեսնենք ինչ կլինի։ Ես կաշխատեմ ավելի հաճախակի տեղադրել տեսանյութեր, չգիտեմ որ թեմաներով կլինի, ես գիտեմ, որ ձեզ դուր է գալիս, որ ես զրուցում եմ տարբեր թեմաներով, միգուցե այդպիսի բաներ անենք, տեսնեմ, ոնց կստացվի, բայց չեմ ուզում ալիք այդպես մնա, չեմ ուզում ձեզ կորցնել, որովհետև դուք միշտ ինձ հետ եք եղել ու կլինեք հույսով եմ, դրա համար չեմ ուզում ուղղակի այդպես շատ երկար ժամանակ իմ ալիքը չաշխատի։ Ալիքի տիրուհու պատճառով։ Այդպիսի բաներ, եթե ունենաք հարցեր, կարող եք գրել, կարող եք թեմաներ առաջարկել, կզրուցենք միասին, կքննարկենք միասին, գիտեմ, որ ինձ շատ, գրեթե իմ 90% հետևորդները դրսից են եւ գիտեմ, ես ինչ էլ նկարեմ Հայաստանում, ձեզ համար հետաքրքիր է լինելու։ Զգնումները գիտեմ, որ ձեզ շատ հետաքրքիր է գների տարբերությունները, հա, գնային տարբերությունները, տարբեր խանութներ եւ այլն, բայց դա էլ է մի օր սպառվում։ Չես կարող դու անընդհատ այդ նույն բանը նկարել, գնումներ, գնալ, գալ, չգիտեմ, ինձ համար դա էլ հետաքրքիր չէ։ Դրա համար գիտեմ, որ գրել եք Ռուբինա ջան, դու ինչ էլ նկարես, մեկի հետաքրքիր է։ Ես շնորհակալ եմ շատ, որ դուք ինձ հետ եք, միշտ սատարում եք, միշտ ինձ սպասում եք, դա ինձ համար ամենից վեր է, հա, ինչքան էլ որ ձեզ մենակ եմ թողնում երկար ժամանակ մեկ է դուք էլ ինձ սպասում եք։ Երևի թե այսքանով ավարտեմ եւ ասեմ առայժմ կհանդիպենք շուտով։